Պատերազմի 38 օրերի ընթացքում ամենահաճախ քննարկվող հարցերից մեկն այն է, թե արդյոք հնարավոր է Արցախի օդը փակել եւ հակառակորդին զրկել օդային տարածքում ունեցած առավելությունից։ Այս թեման նախ բարձրաձայնեցին մի քանի քաղաքագետներ՝ Մայակ Հովանիսյանը, ապա Հայկ Մարտիրոսյանը։ Կա մի շատ հստական չափհստակ բան, որ կարող ենք խնդրել միջազգային հանրությունից եւ որը ոչ թե ռազմական օգնություն կարող է դիտարկվել, այլ խաղաղասիրական, մարդասիրական քայլ՝ հաստատել no-fly zone կամ professional եզրաբանությամբ air exclusion zone ամեն տեսակի թռիչքների և թռչող սարքերի համար արգելված օդային տարածք ողջ Արցախի վրա։ Գրել էր Մարտիրոսյանը, հավելելով, թե Ամերիկա Միացյալ Նահանգները տասնամյակներ շարունակ no-fly zone-եր պահպանում Իրաքի քրդական տարածքների վրա, որպեսզի Իրաքյան օդանավերը չհարվածեն քրդերին։ Իսկ Լիբիայում դաշնակիցները, երբ գետնի վրա մարտեր էին ընթանում, ապստամներին օգնելու համար հաստատեցին արգելված օդի կանոններ։ Քաղաքագետների կարծիքով Արցախի պարագայում դա կարող են անել Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան կամ այլ երկրներ։ Այնուհետև օդը փակելու թեման բարձրացրեց Սասնա Ծռեր կուսակցության ղեկավար Ժիրայր Սեֆիլյանը։ Արցախում վիճակը շատ ծանր է, պատերազմի առաջին իսկ օրերից պնդել ենք, որ անհրաժեշտ է արտաքին քաղաքական ճիշտ վերադիրքավորման միջոցով ձեռք բերել դաշնակիցներ եւ ստանալ աջակցություն։ Այդ աջակցությունը հիմնականում պետք է օգնի ոչ թռիչքային դարձնելու պատերազմական գոտին, քանի դեռ թշնամին օդում գերակայություն ունի, մենք շարունակելու ենք կրել տարածքային եւ մարդկային ծանր կորուստներ, գրել էր Սեֆիլյանը։ Եվ նույն ժամանակ նա կոչ էր արել ազդեցիկ պետություններից եւ ուժային կենտրոններից պահանջել ոչ թռիչքային հայտարարել պատերազմի ամբողջ գոտին։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը ֆակտրեյմի հետ զրույցում օդ փակել տերմինը որակեց որպես ոչ մասնագիտական տերմին, պնդելով, որ աշխարհի ամենահզոր երկրներն անգամ օդային լիակատար պաշտպանություն չունեն։ Օդը դա բանալի չի, ինչ որ կողպեք չի դնես ու փակես, էլի։ Ես միշտ օրինակ եմ վերում աշխարհի ամենա հզոր 1 քառակուսի կիլոմետրի վրա հոպի, ուրեմն լավագույն միջոցներով հագեցած խտությունը Իսրայելում է։ Բայց տասնյակ ու հարյուրավոր հարվածային օդային արձակման միջոցներից էլի 1-ը, 2-ը կամ ինչ-որ մի տոկոս էլի անցնում է, հասկանում եք։ Չկա օդը փակել հասկացությունը, դա սիրողական ընկալում է ցավոք սրտի, եւ ես ցավում եմ, որ որոշ մարդիկ դա որ շատ են օգտագործում, հանրությունը սկսում է հավատալ, որ կա մի հատ միջոց օդը փակելու, որը չի կիրառվում։ Այո, ասենք, չգիտեմ ինչի, մենք չենք ուզում դա անենք, մենք չենք կարում դա անենք, այս ինչը դա արել է։ ԱԹՍ-ների պայքարը, ես էլ եմ ասում, ԱԹՍ-ների պայքարը դա գլխացավանք է ամբողջ աշխարհի համար, դա գլխացավանք է ռուսական զորքի համար Սիրիայում, դա գլխացավանք է Միացյալ Նահանգների համար, չգիտեմ, Իրաքում ու Սիրիայում, դա գլխացավանք է Իսրայելի համար, բոլորի համար է գլխացավանք։ Այն էլ խոսում ենք այնպիսի պետությունների մասին, որոնք, չգիտեմ, ունեն հարյուրավոր միջոցներ մի 10 կիլոմետրի վրա դրած։ Արծրուն Հովանիսյանը նշում է, որ ոչ թե պետք է ասել օդը փակեք, այլ բարելավեք հակաօդային պաշտպանության վիճակը։ Այո, օքեյ, մենք պետք է ունենանք, ձգտենք այնպիսի հակաօդային պաշտպանության միջոցների, որ, չգիտեմ, 10 ԱԹՍ-ից խոցում ենք 1-ը, 2-ը, 5-ը, խոցենք 8-ը, 7-ը, օրինակ, այսինքն մագարտակը բարձրացնել է պետք, սա է հարցը։ Մեկ միասնական տարբերակ գոյություն չունի օդ փակելու։ Կա այդպիսի բան, զուտ խոցող միջոցը նախ զուտ առանձին վերցրած ինքը էֆեկտիվ չի, ես միշտ բացատրում եմ հասարակ լուծումը, ֆիզիկայի կանոն է, հոպ ամեն մի առանձին միջոց ֆիքսած ժամանակահատվածում կարող է խոցել X քանակի անօտաչու թրջող սարք կամ օդային հարձակման այլ միջոց։ Ինքը դա հաշվարկում է, ինքը օդային հարձակման միջոց ունեցողը դա հաշվարկում է, դա ինքը լավ գիտի։ Եվ ինքը ինչ որ կոնկրետ տեղամասում ստեղծում է 3x քանակի օդային հարձակման միջոց։ Դու կարող ես խոցել 1x, 2x-ը բաց է մնում։ Եվ այդ 2x-ը առաջին ուղղված են հենց քո վրա, որպեսզի նախ քեզ շարքից անեն հոպ միջոցին, որպեսզի ավելի ապահով հաջորդիվ ավելի ապահով աշխատեն։ Ինքը հասարակ բան եմ ասում, սա հասարակ բանաձև է օդուժի եւ հակաօդային պաշտպանության պայքարի մեջ։ Իրականության մեջ չկա որևէ կոճակ, որով հնարավոր կլինի օդը բացել կամ փակել, նշում է ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանը, նշելով, որ այդ պրոցեսն իրենից ենթադրում է բարդ և բազմաշերտ աշխատանք։ Սկսվում է դյուրակիր միջոցներից, հակաօդային պաշտպանության, վերջանում է, ասենք, S300, S400, S500 տիպի կամ ամերիկյան Patriot տիպի հակաօդային պաշտպանության համակարգերով։ Խնդիրը հետևյալն է, որ այսօր մենք գործում ենք մի երևույթի հետ, որը ի դեպ հիմա ամբողջ աշխարհն է ուսումնասիրում այս պատերազմը, որ հակառակորդը հագեցնում է հոպի հնարավորությունը, այսինքն եթե հոպը ի վիճակի է միանգամից որսալ, չգիտեմ, խոցել 4 թիրախ ու հետևել ենթադրենք 20 թիրախի, հակառակորդը ուղարկում է 30
30 հա անոթաչու կամ հրթիր եւ այլն, որը արդեն ոչ մի հոբ համակարգ չի կարող ֆիքսել։ Փորձագետի խոսքով, որպեսի հակաօդային պաշտպանությունը արդյունավետ աշխատի, պետք է լուրջ երկարատև աշխատանք տարվի կամ կիրառվեն գործանիչներ, ինչպիսին է օրինակ Սու-30-ը։ Ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, հա, որոնք նույն այդ անոթաչուն, այսպես ասած, խլացնում են, կապը կտրում են եւ այլն, այսինքն չեն թողում, որ կապարի իր առաջադրանքը, խզում են կապը կառավարման կետի հետ։ Բացի դրանից, այդ համակարգում պետք է աշխատի նաև հետախուզությունը, այսինքն հա մենք ինչ-որ ժամանակ կարելի է պայքարել անթաչուների դեմ, բայց պետք է հասկանանք, որ անթաչուների առավարման կենտրոնը պետք է լինի գլխավոր թիրախը։ Այսինքն պետք է համապատասխան միջոցներով հետախուզություն վարվի եւ արագ, շատ օպերատիվ ձևով այդ կառավարման կենտրոնների տեղը բացահայտեն եւ հարվածը հասցվի հենց իրենց ոչ թե օդում եղած անոթաչուի։ Հակաօդային պաշտպանության մեկ այլ էֆեկտիվ միջոց էլ քողարկումն է, ասում է փորձագետը, հավելելով, որ սրա վրա ևս պետք է լուրջ աշխատանք տարվի։ Մեր հարցին, թե ինչքանով է հնարավոր, որպեսզի Արցախի տարածքը հայտարարվի թռիչքների համար փակ տարածք, փորձագետն արձագանքեց։ Non-flight zone կոչվածը, դա էլի հայտարարությամբ չի, դա նույնն է, որ մենք հայտարարենք, որ արգելում ենք անոթաչուները օդ բարձրանալ։ Փորձագետը հավելում է, օդային տարածքը ոչ թռիչքային հայտարարելուց հետո պետք է ունենալ տեխնիկա, որը անշեղորեն կխոցի տարածքը խախտող օբյեկտները։ Ընդհանուր առմամբ փորձագետները փաստում են, որ հակաօդային պաշտպանության հզորացումը առանցքային նշանակություն կունենա պաշտպանության բանակի հետագա առաջխաղացման գործում։